Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Տեղադրենք քարտերը եւ գրանցվենք։ Գրանցում։ Սա բոլորը դնեն։ Գրանցվել է 107 պատգամավոր, քվորում կա, կարող ենք սկսել մեր աշխատանքները, շարունակում ենք նիստը, ընդհատված նիստը եւ քննարկում ենք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող արդարադատության նախարար Ռուստամ Բադասյան Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու, ինչպես նաեւ քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի փաթեթը։ Փաթեթով առաջարկվում է մասնավորապես վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 182 պրիմ 3 հոդվածում 8-րդ մասը շարադրել հետևյալ խմբագրությամբ. Լրատվական գործունեությունը իրականացնողի կողմից արտակարգ դրության ընթացքում սահմանված տեղեկությունների հրապարակման եւ տարածման կանոնները խախտել, այսինքն այստեղ ԶԼՄ-ների հասկացությունը փոխանում ենք լրատվական գործունեությունը իրականացնող հասկացության, որպեսզի ավելի լայն ընդգրկում ունենա այդ հասկացությունը, այնուամենայնիվ տեղեկացնեմ, որ կառավարությունը այս պահին քննարկում է խոսքի ազատության սահմանափակման դրվագով փոփոխություններ կատարելու նախաձեռնությունը, այսինքն կարող ենք նաև արձանագրել, որ այս օրենսգրքով կատարվող փոփոխությունը ավելի շատ ապագային միտված կլինի կամ այլ իրավիճակներում, այնուամենայնիվ այս փոփոխությունը անհրաժեշտ է իրականացնել, նաև լրացնում ենք 8.1 մաս նույն հոդվածում, ըստ որի 8-րդ կետով նախատեսված տուժին ենթարկվելուց հետո 1 օրվա ընթացքում արտակարգ դրության ընթացքում սահմանված տեղեկությունների հրապարակման կամ տարածման կանոնների խախտման տարածած հրապարակումը չվերացնելը կրկին տուգանքի նշանակում է ենթադրում նվազագույն աշխատավարձին 500 ապատիկից 1000 ապատիկի չափով։ Նաև լրացնում ենք 10-րդ մաս արտակարգ իրավիճակի հիմքով հայտարարված արտակարգ դրության ընթացքում որպես սահմանափակում նախատեսված մեկուսացման կամ ինքնամեկուսացման կանոնները կամ ազատ տեղաշարժվելու իրավունքի այլ սահմանափակումները խախտելը։ Եվ 10-11-րդ մասում 10-րդ մասի իմաստով տալիս ենք մեկուսացման եւ ինքնամեկուսացման հասկացությունները, ըստ դրանց մեկուսացումը համարվում անձանց, այդ թվում հիվանդի կամ վարակվածի կամ նրանց հետ շփված անձանց կոնտակտավորների առանձնացումը, դրա համար նախատեսված որոշակի տարածքում այլ անձանց հետ անմիջական շփումը բացառելու եւ վարակի տարածումը կանխելու նպատակով, եւ ինքնամեկուսացումը համարվում անձանց, այդ թվում հիվանդի կամ վարակվածի կամ նրանց հետ շփված անձանց կոնտակտավորների առանձնացումը իրենց մշտական բնակության կամ նախընտրության մեկ այլ վայրում այլ անձանց հետ անմիջական շփումը սահմանափակելու եւ վարակի տարածումը կանխելու նպատակով։ Քրեական օրենսգրքում մեկուսացումը եւ ինքնամեկուսացման տերմինները նույն իմաստով են օգտագործվում, ինչ որ քիչ առաջ վկայակոչված վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում եւ քրեական օրենսգրքում 277 պրիմ 1 հոդված ենք առաջարկում լրացնել հետեւյալ բովանդակությամբ։ Առաջի մասով արտակարգ իրավիճակի հիմքով հայտարարված արտակարգ դրության ընթացքում մեկուսացման կամ ինքնամեկուսացման կանոնները կամ ազատ տեղաշարժվելու իրավունքի այլ սահմանափակումները խախտելը, որն ազգուշությամբ առաջացրել է անձի վարակում։ Այս խախտումը ենթադրում է պատիժ տուգանքով նվազագույն աշխատավարձի 300 ապատիկից 500 ապատիկի չափով կամ կալանքով առավելագույնը 1 ամի ժամկետով որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքի ձեռքերով առավելագույնը 2 տարի ժամկետով կամ առանց դրա։ Անդրադառնամ, ինչա նշանակում արտակարգ իրավիճակի հիմքով հայտարարված արտակարգ դրության ընթացքում մեկուսացման ինքնամեկուսացման կանոնները։ Արդեն ասացի, որ մեկուսացում ինքնամեկուսացումը իրավական որոշակիությունը ապահովելու համար այդ երկու հասկացությունները սահմանել ենք, իսկ ինչա ասել կանոններ։
Գիտեք, որ արտակար դրությունը հայտարարված եւ Հայաստանի Հանրապետությունում գործում է արտակար դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որով ի թիվս այլոց թույլատրվում է արտակար դրության ընթացքում սահմանափակել ազատ տեղաշարժի իրավունքը։ Կառավարության որոշմամբ սահմանվել են այն կոնկրետ միջոցառումները, որոնք այս իմաստով կիրառվում են, այսինքն ազատ տեղաշարժը սահմանափակելու իրավունքի առումով։ Դրանց թվում է նաև մեկուսացումը, ինքնամեկուսացումը, որոշակի վարչական տարազմուտ գործելու, ելք գործելու հատուկ ռեժիմի սահմանումը եւ այլն, այսինքն կանոններ ասելով նկատի ունենք արտակարգ դրության ընթացքում ազատ տեղաշարժի իրավունքի սահմանափակումները, մի դիտարկում էլ, որ դա նաև վերաբերվում, լավ, քանի որ չեմ հասնում երկրորդ եւ երրորդ մասերը ներկայացնեմ, անզգուշությամբ հարցով արդեն կամ ելույթով վերջնական կանրադառնամ, երկրորդ մասը նույն առարկը, որ անզգուշությամբ ծանր վնաս է պատճառել մարդու առողջությանը կամ անզգուշությամբ առաջացրել է երկու կամ ավելի անձանց վարակում, և երրորդ մասով նույն առարկը, որ անզգուշությամբ առաջացրել է մարդումը, ինչպես նշեցի, հասկացությունները նույնական են, արդեն անդրադարձել ենք, և այստեղ մեկ հոդված էլ անդրադարձել ենք դիտավորությամբ նույն առարկը կատարելուն, երկար քննարկվելա, վերջում որոշել ենք, որ պետք է սահմանվի հենց նոր կորոնավիրուսային վարակով վարակելը, դա դիտավորյալ առարկն է, որը իհարկե դժվար է տեսականորեն պատկերացնել, որ դիտավորությամբ հնարավորանման դեպքեր, բայց այնուամենայնիվ պարտավոր ենք կարգավորել և 124 պրիմ մեկ հոդվածում նման կարգավորումներ ենք նախատեսել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Առաջարկներ ներկայացրել են Բարգավաճ Հայաստան Լուսավոր Հայաստան խմբակցությունները, և եթե հարցեր ունեն խմբակցությունները, կարող են հնչեցնել։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մանուկյան։ Շնորհակալություն, պարոն նախարար, կխնդրեի ԶԼՄ-ների մասով մի քիչ ավելի մանրամասն ասեք, երևի ժամանակի խնդիր կար։ Այսինքն այն դրույթը, որ կար, դա դուրս է եկել և հիմա ինչ է արվում սրա հետ կապված, և նաև կառավարությունը ինչ է քննարկում սահմանափակումների մասով։ Պարոն Մարուկյան, եթե նկատի ունեք նախագծի սկզբնական տարբերակի և հիմիկվա միջև ֆիզիկական իրավաբանական անձանց մասով տեղեկություն հրապարակելու այդ զանցանքի համար սանկցիան հանվելա, կարգավորումը ընդհանրապես հանվելա, ընդհանրապես մենք կառավարությունը հիմա դիտարկում ա, որպեսզի արտակարգ դրության պայմաններում խոսքի ազատության սահմանափակման կամ այլ շրջանակ լինի կամ առհասարակ չլինի, առաջիկայում պարզ կլինի, քննարկումները շարունակվում են։ Ինչ վերաբերվում է երկրորդ հատվածին, այսինքն մենք առաջարկում ենք ընդհանրապես ԶԼՄ հասկացությունը զանգվածային լրատվության միջոց փոխարինել լրատվական գործունեության իրականացնողի համար ոչ միայն այս պարագայում, այլ հարասարակ ապագայի համար, որովհետև զանգվածային լրատվության միջոց հիմա շատ նեղ շրջանակ ընդգրկում, օրինակ ինտերնետային կայքեր եւ այլն չեն ընկնում հասկացության տակ, դրա համար լրատվական գործունեություն իրականացնող հասկացություն ենք ավելացնում եւ սահմանում ենք, եթե մեկ անգամ չի կատարվում, այսինքն շարունակում է խախտման կատարումը, երկրորդ անգամ վարչական պատասխանության ենթարկելու ինստիտուտ։ Արձագանք։ Շնորհակալություն, քանի որ նորմալ ստացվել է համագործակցություն և մեր առաջարկներն ընդունվել են հիմնականում, ավելացնելու բան չունեմ, մերսի։ Շատ լավ, պարոն նախարար, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցերն ավարտվեցին, և հարակից ձեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Սիսակ Գաբրելյանին։ Շնորհակալ եմ, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, շաբաթ և կիրակի օրին կարելի ասել ամբողջ օրը աշխատել ենք, խնդիմադիր խմբակցություններ, ներգրաված է եղել աշխատանքում մարդու իրավունքների պաշտպանը, համալսարանական դասախոսները և ամբողջությամբ ընդդիմադիր խմբակցությունների բոլոր առաջարկությունները մեկ բացառությամբ կարծես թե ընդունված է, հաշվի առնելով, որ ըստ էության այս հոդվածի տակ հիմնականում կամ մեծ մասամբ ոչ իրավաբաններն են ընկնում, և գուցե անհրաժեշտություն կա, այսպես ասացա, ավելի պատկերավոր ներկայացնել, թե ինչ ա փոփոխվում, ժամանակս կարծես թե կհելիքի, այսինքն քրեական պատասխանատվություն ենք նախատեսում այն առարկի համար, եթե մեկուսացված անձը կամ ինքնամեկուսացված անձը կխախտի այդ կանոնները, կանոնները խախտելու դեպքում միայն կանոնը խախտելը ինքնին բավարար չէ քրեական պատասխանատվության կամ ժողովրդական լեզվով ասած այդ դատվելու համար։ Եթե խախտել է կանոնները, դա պարզապես վարչական իրավախախտում է, այսինքն զանցանք է, և նա վարչական պատասխանատվության կենթարկվի քրեական իրավունքի, քրեական օրենսդրության տեսանկյունից այդ առարկա հանցագործություն կհամարվի, եթե ինքը այդ կանոնը խախտելու արդյունքում կվարակի մեկ այլ անձի, սա առաջին մասով է նախատեսված, և առավելագույնը այստեղ
պատիժը նախատեսված է տուգանքով, տուգանք է նախատեսված կամ կալանքով 1 ամիս ժամկետով, իսկ այդ նույն արարքը, որը օրինակ ծանր վնաս է պատճառել մարդու առողջությանը, ծանր վնասն է ինքը բացում, ասենք, որևէ օրգանի ամբողջական այսպես հա գործունեության դադարում, այս դեպքում երկրորդ մասն է նախատեսում է նվազագույն աշխատավարձի 500 ապատիկից 700 ապատիկի, այսինքն 500.000-ից 700.000 դրամ տուգանք կամ կալանքով 1-ից 3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 2 տարի ժամկետով։ Եվ կա նաև երրորդ մաս, որն ասում է այդ նույն առարկա, այսինքն եթե մեկուսացված կամ ինքնամեկուսացված անձը կխախտի այդ կանոնները եւ այդ խախտելու արդյունքում ազգուշությամբ մահ կպատճառի 1 այլ անձի, այս դեպքում պատիժը կլինի 2-ից 4 տարի ժամկետով եւ նաեւ որոշակի պաշտոններից կամ որոշակի գործունեության զբաղվելու իրավունքից զրկելով։ Սա ըստեղության փորձեցի քրական իրավունքի քրականորոշության տեսանկյունից ասել եւ նաեւ այս օրերի ընթացքում որոշակի այսպես չեմ ապատեղեկատվությունը սխալ է, բայց նաեւ շփոթմունք է գնացել զանգվածային լրատվության միջոցները, որ օրինակ կառավարությունը կամ մեր իշխանությունը զանգվածային լրատվության միջոցների նկատմամբ սանկցիաներ կիրառող նախագիծ է բերել։ Ես ուզում եմ ասել, որ զանգվածային լրատվության միջոցների նկատմամբ սանկցիաներ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքում արդեն 10 տարուց ավել նախատեսված են եղել, այսինքն 500-ից 800 հազարը եւ ավելին մենք այսօր երկրորդ ընթերցմամբ ներկայացնում ենք փոփոխություն, որ այդ 500 հազարից 800 հազարը մի բան է նվազեցնում, 100 հազարից մինչև 400 հազար դրամ, այսինքն մենք որևէ զանգվածային լրատվության միջոցի նկատմամբ որևէ սանկցիա ոչ առաջին ընթերցման, ոչ էլ հիմա չենք այսպես նորամուծություն չի, դա եղել է, մենք մի բան էլ մեղմացնում ենք, պարզապես այդտեղ շփոթմունքը առաջացնում է նրան, որ օրինակ լրատվական գործունեություն իրականացնողների նկատմամբ է դա սա տարածում, սա կարծում եմ նաև հենց բուն դասական զանգվածային լրատվության միջոցների համար է նաև ինչ-որ տեղ պետ, որովհետև արդարացի այդ զանգվածային լրատվության միջոցներն ասում էին, որ օրինակ ինձ այս բանը ասելու համար տուգանում ես, մեկ այլ անձի, որը էլի ունի կայք, որը իմ նման տարածում ունի, իրան այդ նույն բանը ասելու համար որևէ պատասխանատվության միջոց չի նախատեսում, բայց ինչպես պարոն նախարարը ասեց, այո, կառավարությունը քննարկում է եւ գուցե միջև էս մեր ընդունման ավարտը արդեն այդ այսպես ասած այդ սահմանափակումները կամ ինչպես ընդունված է ասել այդ գրաքննության ընդհանրապես այդ ամբողջ այդ սահմանափակումները դուրս գան եւ այս օրենքը ընդհանրապես կիրառելի էլ չլինի, թերևս այսքանը շնորհակալություն։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Գաբրելյան, մտքերի փոխանակություն ելույթների համար հերթագրում։ Գևորգ Պետրոսյան, շնորհակալություն, հարգելի գործընկերներ, արդեն առիթ ունեցել ենք ասելու, որ մենք իսկապես խրախուսում ենք կառավարության արագ արձագանքը ստեղծված իրավիճակի վերաբերյալ եւ նաեւ հանդես ենք եկել առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում գրավոր առաջարկություններով, որոնց մեծ մասը հաշվի են առնվել։ Իհարկե պարզվում է, որ նաև այլ լրացումներ են կատարվել, որոնց հետ մենք ամերապահ համաձայնել չենք կարող, օրինակ հղի կնոջ նկատմամբ բացարձակապես հումորի վերածելու ցանկություն չունեմ, բայց այդ ոնց ենք ճշտում այդ պահին, հղի կնոջ նկատմամբ ենք կատարում թե ոչ, կամ անչափահասի նկատմամբ այդ պահին ինչից ենք մենք ենթադրում ստույգ, որ նա անչափահաս է։ Եվ ի վերջո պետք է կարևորել մի բան, մարդու պատասխանատվությունը կախմա մեջ դնել նրա դիտավորությունից, վտանգավորությունը նրա դիտավորության մեջ է, որ մարդը հաստատապես իմանա, ում ինչ վնաս է պատճառում։ Իսկ այս դեպքում ստացվում է, որ մարդը կարող է ոչ դիտավորյալ, բայց վարակել փաստորեն հղի կնոջը։ Հետո նաև որ չի կարելի, բայց դե ծանրացնողը նախատեսված, Միքայելյան ջան, հենց դրա մասին է խոսքը, ոչ մեկին չի կարելի վարակել, բայց դնել ասել հղի կնոջը վարակել, երբ որ դու բացարձակապես չունես եւ չէիր կարող ունենալ տեղեկատվություն նրա հղիության վիճակի մասին, սրա համար մարդուն տանել ավելի խիստ պատասխանատվության ենթարկել, սա չի բխում արդարության սկզբունքից։ Նաեւ որոշակի նկատառումներ ունենք տուգանքի չափերի վերաբերյալ, որտեվ 700.000 դրամ այսօր մենք պետք է հաշվի առնենք նաև մեր բնակության մեծամասնության վիճակը, որ
եւ որեւէ մեկը կներեք ժողովրդական եզրույթով արտահայտվելու համար լենորից չի վարակի, որ գնա մի հատ ուրիշին ուզենա վարակի ու դրա համար պատասխանատվություն կրի։ Այնուամենայնիվ, հաշվի առնելով խնդրի հրատապությունը, որ իսկապես պետք է արձագանքել արկա իրավիճակին եւ նաեւ այն, որ Բարգավաճ Հայաստան խմբակցության կարծիքը առաջարկությունները մեծապես հաշվի են առնվել արդեն իսկ շրջանառության մեջ դրված երկրորդ ընթերցման նախագծում, Բարգավաճ Հայաստանը դրական տրամադրվածություն ունի նախագծի նկատմամբ։ Շնորհակալություն։ Սասուն Միքայելյան։ Շնորհակալություն։ Ես իմը ելույթ չի, ընդհանրապես որ նախորդ նիստին չեմ մասնակցել, իմ համար անհասկանալի է։ Մենք հիմա որից դրական փոփոխություն ենք անում, այս հիվանդության հետ կապված, կորոնավիրուսի հետ կապված, հետագայում եթե նորից արտակարգ դրություն մտցվի Հայաստան Հանրապետություն ուրիշ հարցի շուրջ, այս ինձ եւ ազդում հետագա այդ օրենքի վրա։ Շնորհակալություն, պարոն նախարար, քանդերի ձեր հարցի ելույթում հորադառնալիք։ Պարոն Սիմոնյան։ Այո, մենք արդյունավետորեն աշխատել ենք շաբաթ-կիրակի օրը, այսօր էլ հանձնաժողովի նիստում աշխատեցինք, մեր առաջարկություններից շատերը ընդունվեցին, բայց կան խնդիրներ, որոնք բաց են մնում եւ այս խնդիրների վերաբերյալ կուզեմ խոսել, դա հիմնականում վերաբերում է մեկուսացման եւ ինքնամեկուսացման կանոնին, մեր անհամաձայնությունը կառավարության հետ նրանում է, որ կառավարությունը գտնում է, որ այս կանոնները արդեն իսկ գոյություն են, միջդեռ և հղում է կատարում կառավարության որոշմանը։ Միջդեռ մեկուսացման և ինքնամեկուսացման կանոնները այն է անձի հիմնարար իրավունքները սահմանապահող ցանկացած կանոն կարող է և պետք է սահմանվի բացառապես օրենքով։ Դա ոչ միայն սահմանադրության պահանջներն են, այլ նաև արդյոք իրավունքների եվրոպական դատանի պահանջի, իսկ կառավարությունը կարող է այդ օրենքով սահմանված կանոնների որոշ շրջանակներ կոնկրետ արտակարգ դրության պայմաններով առանձնացնի և կիրառի։ Ավելին, եթե այդ կանոնները կան, դիցուք պատկերացնենք այդպիսի կանոններ կան, անձինք պետք է կոնկրետ կանոնների վերաբերյալ տեղեկացված լինեն կոնկրետ անձանց միջոցով, այսինքն իրավասում արմին է կոնկրետ անձանց, ովքեր որ մեկուսանում կամ ինքնամեկուսանում են, պարտադիր ձևով պետք է ներկայացնի, թե որ կանոնները պետք է պաշտպանվեն եւ պահպանվեն։ Հակառակ պարագայում, եթե այդպիսի տեղեկացում տեղի չունենա եւ բացառապես այսպես զանգվածային լրատվության միջոցներով կառավարությունը արտահայտի իր դիրքորոշումը, թե որոնք պետք է լինեն այդ կանոնները, որոնք մեկուսացում կամ ինքնամեկուսացում են ենթադրում, սրանք քրեական պատասխանատվության առաջացման համար հիմք չեն կարող հանդիսանալ։ Եվ հետեւաբար իմ հորդորը եւ խնդրանքը կառավարությանը այն է, որ օր առաջ օրենքի մակարդակով նախաձեռնեն նման կանոնների սահմանում, որպեսզի մենք էլ կարողանանք այդ կանոնները ընդունենք եւ որպեսզի այս քրեական հոդվածը եւ վարչական հոդվածը կիրառական պրակտիկայում իմաստ ունենան։ Շնորհակալություն։ Էդմոն Մալուկյան։ Շնորհակալություն, հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ։ Քանի որ առաջարկություններն ընդունվել են եւ պարոն Սիմոնյանը մանրամասն խոսեց, ես այլ թեմայից կխոսեմ։ Պարոն նախարար, նախորդ նիստի ժամանակ ես հարց եմ բարձրացրել ֆորս մաժորի հետ կապված եւ պետության դիրքորոշման պաշտոնական պարզաբանման առումով, եւ ես շարունակում եմ հայցել այդ դիրքորոշումը։ Հիմա տեսեք, պետությունը հայտարել է արտակարգ դրություն, դանո միջամտել է հազարավոր տնտեսվարողների, ասեմ, տնտեսվարողների մոտ աշխատողների, ասեմ, գործունեությանը, եւ այդ միջամտությունից հետո որևէ ցուցում չկա, թե այս մարդիկ իրենց կրած վնասները ինչպես կարող են վերականգնել եւ արդյոք դա համարվում է ֆորս մաժոր, թե ոչ։ Օրինակի բերեցի, որ օրինակ ինչ որ մեկը ունի ռեստորան կամ ակումբ, տարածքը վարձակալել է եւ հիմա տարածքի տերը ուզում է վարձը, ինքը չի կարող վարձը տալ, որովհետեւ չի գործում, որովհետեւ պետությունը արտակարգ դրություն արավիրել, բայց նաեւ եթե չտա, տարածքի տերն էլ ունի վարկ, պետք է իր վարկը փակի եւ այս շղթան շարունակվում է։ Այսինքն պետությունը հիմա ունի դիրքորոշում, ինչ է ասում։ Պետք է ասի, օրինակ, այ մինչև այսօրից մինչև այս մյուս օրը, օրինակ, մինչև ամսի 14 ապրիլի նշված իրավիճակում այս մարդկանց գործնեության մեջ մենք միջամտություն ենք կատարել, արտակարգ դրություն հայտարելով, հետևաբար
force majora իրանց պարտավորությունների չկատարման համար։ Այո թե ոչ։ Թե չէ մարդկանց ուղարկել դատարանների դուրը, որ գնացեք դատարան, դատարանում մասնավոր հարց ա, իրար այդ վիճեք, հետո այդ վեճի արդյունքը կերևա ովա ճիշտով սխալ, ես չեմ կարծում, թե դա սովորական պայմաններում միգուցե կարող ենք ասել, բայց ոչ արտակարգ դրության իրավիճակում։ Եվ մյուսը, էլի իրավական ցուցումների մասին։ Ես ամբյոնից վարչապետը ասեց, որ 65 տարին լրացած եւ ավելի բարձր քաղաքացիները կամ 60, չեմ հիշում, աշխատողները պետքա հիմա դուրս չգան, չգնան, զգուշ լինեն եւ այլն եւ այլն։ Հիմա մենք նամակներ ենք ստանում, որ այդ տարիքի մարդկանց կանչում են աշխատանքի տարբեր մարմիններում։ Պետությունը ինչ որ ցուցում ունի, ինչ որ իրավական բան կա, որ ես մարդ ասի, ես չեմ գալիս, որովհետեւ այդուք պետք է ին բացակայությունը հարգելի համարեք, որովհետեւ ես խոցելի խմբում եմ եւ հետեւաբար ինձ թողեք, որ ես տանը մնամ, բայց աշխատավարձը տվեք։ Իրավական ցուցումների, իրավական ուղեցույցների բաց կա, որ պարոն նախարար քնտրեի ամփոփիչ ելույթում ես հարցերին անդրադառնանք, թե ֆորս մաժորի, թե տարեսների եւ էլի հարցեր կա, բայց չհարցրի եւ իմ առիթներով կխոսեմ, շնորհակալ եմ։ Արման Բաբաջանյան, հանում եք։ Սուրեն Գրիգորյան։ Հարգելի գործընկերներ, քանի որ հիմնական զեկուցողը եւ հարակից զեկուցողը պատասխանեցին ըստեյության, ներկայացեցին նախագիծը, նաեւ հիմնական զեկուցողը պատասխանեց հարցերին, ես ուզում եմ պարոն Մարուկյանի ասացին անդրադառնամ։ Պարոն Մարուկյան, տեսեք, ճիշտ բան եք ասում, որ այս հարցում պետությունը որոշակի դիրքորոշում պետք է արտահայտի, բայց ես ուզում եմ որոշակի նրբությունների վրա ձեր ուշադրությունը հրավիրեմ, էլի։ Տեսեք, դուք բերեցիք օրինակ, որում իմ կարծիքով իրոք կա ֆորս մաժոր, ես ձեզ հետ համակարծիք եմ։ Հիմա ես մի հատ բերեմ ուրիշ օրինակ, որպեսզի ուղղակի ցույց տամ, որ պետությունը միասնական չի կարող դա ասել, միևնույն ժամանակ չժխտելով, որ որոշակի ուղեցույց ասեմ, որոշման համար կոորդինատներ կարա փորձի ինչ-որ ակտով սահմանի։ Հիմա ասենք ալկոգել արտադրող ընկերությունն է, որը տարածքա վարձակալել մի ընկերությունից, որը բանկում վարկում է։ Հիմա տրամաբանական կլինի, որ եթե մենք հայտարարենք այս ամսաթվից, այս ամսաթիվ պայմանագրային հարաբերություններում, այսինքն պայմանագրում սահմանված ֆորս մաժորային կետերը բոլորը գործում է, ալկոգել արտադրող ընկերությունը, որի համար ավելի շատ ֆորս մաժոր էր մինչև այս իրավիճակը, քան հիմա, ինքը հիմա գերշահույթ է ստանում արդարացիորեն, չկատարի վարձակալության պայմանագրով իր պարտավորությունները։ Կարծում եմ կընդունեք, որ այս դեպքում օրինակ կիրառելի չի։ Ուրիշ օրինակ վերեմ, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը նախատեսում է նաև որոշ դեպքերում, որ կողմերը կարան հրաժարվեն պարտավորության չկատարման դեպքում ֆորս մաժորի վրա հղում կատարելով, ըստ էությամբ ասեն, որ եթե իմ վարձավճարը սահմանեք ավելի շատ, իմացեք, որ անգամ եթե ֆորս մաժոր լինի, ես չեմ կարողանալու հղում նախատեսեմ։ Ինչ եմ ասում, սա նորից ընդունելով ձեր ասածը, որ պետքա լինի ուղերձ եւ այլ եւ այլ, այդ ձեր ասած ձևակերպումով ուղղակի հնարավոր չի, որտեղ դա մի դեպքում արդարացված կլինի, մյուս դեպքում արդարացված չի լինի։ Հետո ուրիշ բան ասեմ, որ ասում եք դատարանների դռները մարդկանց չուղարկելը, ո՞նց էլ մենք անենք, դատարանն է վերջը որոշելու, բացատրեմ ինչի։ Որովհետև եթե մենք անգամ կոորդինատները տանք, ասենք պետությունը դիտում է, որ այս դեպքերում ֆորս մաժոր կա, այս դեպքերում չկա, օրինակ եմ ասում, էլի էսի պետք է անենք ամեն դեպքում։ Ավարտում եմ, պարոն Աբովյան։ Անձը, որ ասի չէ, ես չեմ ընդունում, պետությունը, որ ասել էլ է, ես չեմ ընդունում, որ կա ֆորս մաժոր, բեր վարձը ստուր։ Չբերեց, դիմելու է դատարան։ Անձը էլի պետք է գնա դատարանում, ապացուցի, որ ֆորս մաժոր է եղել, ինչը նշանակում է էլի դատարանն է որոշելու։ Բայց ես առաջարկում եմ մի հատ աշխատանքային քննարկում ունենանք համատեղ, հասկանանք թեկուզ այդ կոորդինատները, որոնք կարող են ուղղորդող լինել թեկուզ դատարանի համար վաղը, բանի տեսանկյունից, քննարկենք, որոշենք, շնորհակալություն։ Հանում եք, դուք ևս հանում եք, Նարեկ Զեյնալյան, հանում եք, Նիկոլայ Բաղդասարյան, շնորհակալություն, շատ կարճ անդրադառնամ իրավական խնդիր հարցադրումներին, պարոն Պետրոսյան, եթե տվյալ 124 բրիմ հոդվածը ինքը նախատեսում է դիտավորյալ արարք, եթե անձը չի գիտակցում, որ իր գործողությունները ուղղված է հղի, կնոջ նկատմամբ կամ անչափասի նկատմամբ, ապա արարքը որակվում է առաջին մասով, այդտեղ որևէ խնդիր չկա եւ պրակտիկայում այլ հոդվածներում նույն ձեւ այդ կարգավորումը կա։ Պարոն Սիմոնյան, եթե դուք նշում եք, որ հնարավոր չի, որպեսի
կառավարության որոշմամբ այդ կանոնները սահմանվեն, օրինակ բերեմ երթևեկության կանոնների խախտում 242 հոդվածը, որը նախատեսում է պատասխանություն, այդ թվում նաև կառավարության որոշման 985, եթե չեմ սխալվում, որոշման խախտման դեպքում, հետևաբար եթե օրենքը ինքը պատվիրակում է կառավարությանը, որպեսզի սահմանվի այդ կանոնները, ոչ մի խնդիր չկա, այս դեպքում օրենքը կա, պատվիրակել է կառավարությունը, կառավարությունը այդ օրենքի հիման վրա սահմանվել է այդ կանոնները, եթե այդ կանոնները կնեն անորոշ, այդ դեպքում անձին չի հնարավորություն չլինի ենթարկվել քրեական պատասխանության, բայց կարծում եմ, թե այդպիսի դրույթներ կան, ձեր կողմից կարող են մատնացույց անեն այդ դրույթները եւ քննարկենք այդ կանոններում կամ օրենքում կամ կառավարության որոշման համաձայն փոփոխություններ կատարելը, որպեսզի այդ կանոններն են որոշակի եւ անձիկ այդ որոշակի կանոնները խախտելու դեպքում միայն ենթարկվեն քրեական պատասխանության շնորհակալություն։ Վլադիմիր Վարդանյան։ Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ես իմ ելույթում առավելապես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներից, իմ քայլը դաշինքի ներկայացուցիչներից, Վարգավաճ և Լուսավոր Հայաստան խմբակցությունների ներկայացուցիչներին, այս շաբաթ կիրակին զոհաբերելով եւ այս նախագծի վրա մանրամասն աշխատելու համար։ Մեղնավոր աշխատանք են կատարել, բավականին երկար, բավականին ծանր, բայց արդյունքում իմ կարծիքով ներկայացված նախագիծ, որը անհրաժեշտ է ստեղծված իրավիճակում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև բոլոր այն անձանց, ովքեր ընթացքում մեզ շատ ակտիվ աջակցություն ցուցաբերեցին, Երևան Պետական Համալսարանի դասախոսներ Պարոն Արագ Աբուզյանը, Տիկին Աննա Մարկարյանը, Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, Վարչապետի աշխատակազմի տեսական մարմինների աշխատանքները ղեկավարող գրասենյակի ղեկավարը Պարոն Ասոյանը եւ այլոք։ Եթե ինչու մեկին մոռացան, վերևություն եմ խնդրում, շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Հարգելի գործընկերներ, նախագծում ամրագրված նորմերը այն նորմերն են, որոնք այն մինիմալ ստանդարտներն են նախատեսում, որոնց միջոցով հնարավոր է ապահովել այն անձանց պատասխանատվությունը, ովքեր չեն գիտակցում կորոնավիրուսի ազդեցությունը հանրության վրա, որովհետև առանց այս նախագծի մենք հնարավորություն չենք ունենալու հստակ եւ արդյունավետ միջոցներ ունենանք կանխարգելելու համար այս վարակի տարածումը։ Հարգելի գործընկերներ, մի փոքր հարցի պետք է առադառնամ, պարոն Պետրոսյանը նիստից գնաց, նիստին միշտ վերջը պետք մնալ պարոն Պետրոսյան, որովհետեւ իրոք ամբողջ նախագծում օգտագործվում է ակնայտ հղի կնոջ նկատմամբ արտահայտությունը, եւ մենք այդպես էլ դիտարկել ենք, այսինքն եւ նախորդ հոդվածը, եւ հաջորդ հոդվածը, եւ մի շարք այլ հոդվածներ, որակյալ անցակազմերում օգտագործվում է ակնայտ հղի կին արտահայտությունը, եւ սա տեխնիկական, լուծում է։ Միջդեռ պետք է նշեմ, որ այն նախագծում քրեական օրենսգրքի, որը նախատեսվում է ներկայացնել նաեւ ազգային ժողով, հավորը շրջանառության մեջ է, կառավարության կողմից ակնայտ հղի բառը չի օգտագործվում, օգտագործվում է պարզապես հղի բառը, ես գուցե սրանով է պայմանավորված։ Ժորժան, լսենք երևի։ Բայց երևի թե պետք է ընդունենք, որ մենք միասնական եզրութաբանություն պետք է օգտագործենք նախագծի մեջ, չշեղվենք քրեական օրենսդրության տրամաբանությունից, եւ այստեղ հղի եզրույթը պետք է դիտարկել որպես ակնայտ հղի։ Իսկ ես, պարոն Պետրոսյան, հորդորում եմ նիստին միջև վերջ մնալ, որպեսզի ձեր առաջարկները կարող եք ներկայացնել։ Անուշ Բեղլոյան, հանում եք, Տիկին Կարապետյան, հանում եք, եւ ավարտվեցին ելույթները, եւ ունենք խմբակցությունների անունից ելույթ Լուսավոր Հայաստան Էդմոն Մարուկյան։ Ես շարունակեմ իմ ելույթը, հարգելի գործընկերներ, տեսեք, երբ որ ասում եմ ֆորս մաժորի մասով կամ պետության դիրքորոշման մասով, պատկերացնում եմ հետևյալ տարբերակը, որ էկոնոմիկայի նախարարությունը հիմա պարզա ունի ուսումնասիրություններ, գիտեն են թիրախները, այսինքն ոլորտներ, թե որ ոլորտներն են հիմա խոցված եւ չեն գործում։ Այդ ես տենց սիրողական ունեմ, օրինակ չգիտեմ, ռեստորաններ, գեղեցկության սրահներ, հյուրատներ, տուրիստական գործակալություններ, տրանսպորտային ընկերություններ, որոնք տուրիստներ էին տանում, բերում, բան, այսինքն այն ընկերությունները, որոնք որ ծառայությունների ոլորտում գործում էին եւ մեծ շեշտադրում կար նրանց վրա մանավանդ թերապոխությունից հետո։ Այսինքն այս թիրախները սահմանվում է եւ լինում է հայտարարություն առայն, որ այս ընկերությունները ֆորս մաժորի հիմքով արտակարգ դրության հայտարարելու պատճառով կարող են իրենց պարտավորությունների առումով զիջումների գնալ, ունենալ նման զիջումներ։ Հիմա կամ դատարաններին։ Պարզա, որ լինի նման հայտարարություն պետության կողմից, կառավարության կողմից,
բազմաթիվ այդ նույն տարածքը վարձով տվողներ եւ բանկեր եւ արկային գործակ ծառայություններ բաներ կընդունեն այդ հայտարարությունը իգիտություն կասեն լավ ախպեր ջան գնա այն մյուսամիս բան կանեն կլինեն դրանց մեջ կարողա մի ինչ որ խումբ ընկերություններ որոնք չեն գնազիջման նոր կգնան դատարան բայց ես վստահ եմ որ եթե պետության դիքորոշումը լինի նաեւ ես կողմը կմտածի կասի գնա լավ չհամաձայնվեմ ինչ անեմ գնալու է դատարանում կրի որովհետեւ դատարանը իմ կանտունելու պետության դիքորոշումը ավելի շատ հավանական է հետեւաբար եկեք յոլա գնանք իրար հետ պայմանավորվենք եւ չուզենք իրարից այն ինչ որ պետք է ուզենք սովորական քաղաքացիա իրավական շրջանառության պայմաններում ես այ իմ ասած եղել եւ մնացած մասով էլ ես էլի խնդրում եմ որ ցուցումներ տրվեն որովհետեւ այդ տարեսների մասով տեսեք հիմա ասվում է ժամ կսահմանենք որ տարեսները այդ ժամին գնան խանութներ օրինակ Միացյալ Նահանգներում տարբեր նահանգներում դարվում է առավոտը 7-ից 8-ը տարեսների համար ախանութները բաց, հետո մյուսներն են գնում, որ իրար չվարակեն։ Հայաստանում էլ երեք փոխարչապետը ասեց, որ նման բան են մտածում։ Եկեք մտածենք նաև աշխատանքի հետ կապված, որ խոցերի խմբի մարդկանց կամ այն հիվանդություններ ունեցող մարդկանց, ովքեր էլի խոցերի խմբի մեջ են, այս օրերին հնարավորություն ստանան չներկայանալու աշխատանքի և դրա արդյունքում չտուժվեն։ Շնորհակալ եմ։ Արդարադատության նախարարի եզրափակիչ ելույթը, պարոն Վադասյան համեցեք։ Շնորհակալ եմ, ես էլ եմ ցանկանում շնորհակալություն հայտնել բոլոր խմբակցություններին, շահագրգիռ քննարկումների, առաջարկների, դիտողությունների ներկայացման համար, կարծում եմ այս պահին լավագույն լուծումներ ունենք, և նաև քաղաքացիներին կուզեի դիմել, ասելով, որ այս բոլոր պատասխանության միջոցները բնականաբար առավել կանխարգելիչ նշանակություն ունեն, մենք կոչ ենք անում պաշտոնական լրահոսին հետևել, պահպանել մեկուսացման ինքնամեկուսացման կանոնները, որպեսզի վարակի տարածումը հնարավորինս կանխարգելվի։ Հղի կնոջ մասով մենք նոր քրեական օրենսգրքի նախագիծը, որը շուտով կներկայացնենք, շրջանառվել է, մենք ակնհայտ տերմինից առհասարակ հրաժարվել ենք, որտեղ դիտավորությամբ կատարված հանցանքի դեպքում ակնհայտ է, որ անձը պետք է գիտակցի, որ հղի կին է, որպեսզի հղի կնոջը վարակի, բայց պարոն Վարդանյանին երկրորդելով, քանի որ այսօր տեքստում այդ ակնհայտ տերմինը կա, մենք էլ հանձնաժողովի նիստում քննարկել ենք, կարող ենք ավելացնել տեխնիկական վրիպակա եղել։ Եվ պարոն Միքայելյանի դիտարկումները ինչպես է ազդելու հետագա դեպքերի վրա, պարոն Միքայելյան, մենք հստակ կանոնակարգել ենք, որ սա արտակարգ իրավիճակի հետևանքով առաջացող արտակարգ դրություն է, այսինքն վտանգ կա համաճարակով այլ անձանց վարակելու, պետք է հետևանք առաջանա, որ այդ պատասխանության միջոցները կիրառվեն։ Այսինքն, եթե լինի այլ դեպք, օրինակ սահմանադրական կարգը բռնությամբ տապալել, այս պատասխանության միջոցները կիրառման ենթակա չեն, որտեվ սա կոնկրետ այս իրավիճակների համար է սահմանված։ Կանոնը, որ օրենքով պետք է սահմանվի, պարոն Սիմոնյան, այո, համաձայնենք, սա ինտերակտիվ կանոնների մշակման, հաստատման, վերանայման, կիրարկման կարգը սահմանում է կառավարությունը, օրենքով վերապահված է լիազորություն, որոշ կանոնակարգումներ ամեն դեպքում կառավարության որոշմամբ ունենք, հետագայում է կբարեփոխվի օրենսդրությունը, ինչ վերաբերում է ֆորս մաժորին անհաղթահարելի ուժին, նախ փոխնախարարի ասվածը պարոն Մարոքյան վերաբերում էր ձեր հարցինի պատասխան, պաշտոնական պարզաբանում էիք ուզում արդարադատության նախարարությունից, բայց կառուցվածքի և գործունեության մասին օրենքով մեր գործունեության ոլորտը չի և մենք պարզաբանում չենք կարող տալ, բայց դատաներ դիմելու մասով ոչ թե նկատի էր ունեցվում այն հանգամանքը, որ մենք մեր ձեռքերը լվանում ենք քաղաքացիներ կամ իրավաբանական անձիկ, ավարտում եմ, ներողություն եմ խնդրում, գնացեք դատաներում ձեր հարցերը լուծեք, իրականում մենք թիրախային ծրագրեր ենք քննարկում, դուք գիտեք, որ վարչապետի գլխավորությամբ գործում է աշխատանքային խումբը, որը բոլոր ուղություններով մշակում է նման թիրախային օգնության հնարավորությունները, իսկ ինչ վերաբերում է տարիքով մարդկանց, միգուցե պետք է, եթե նման դեպքերը իրոք կան արձանագրվում են, պետք է մենք ավելի կոնկրետ կանոններ սահմանենք, որպեսզի այդ կանոնները չպահպանելու համար կոնկրետ պատասխանատվություններ էլ սահմանենք։ Կոչ եմ անում շարունակել իրար հետ աշխատել, բոլոր հնարավոր միջոցառումները իրականացնել քաղաքացիների իրավանական անձանց կյանքը հեշտացնելու համար, այնուամենայնիվ նշեմ, որ արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքը մենք նախարարությունում ուսումնասիրել ենք, և այնտեղ վնասի հատուցման մասին խոսք է գնում բացառապես ֆիզիկական անձանց մասով,
եւ նկատի ունեցում են դեպքերը, երբ որ պետությունը սեփականությունից անձին զրկել է, օրինակ հետագա հատուցման հնարավորությամբ, այսինքն այդ ժամանակ էլ օրենսդիրը, երբ որ ընդունել է այդ փաթեթը, գիտակցել է, որ արտակարգ դրության իրավիճակում շատ հաճախ անձ իրավիճակ կարող է լինել, որ պետությունը չի կարող ուղղակի 100%-ով պատասխանատու լինել եւ բոլոր վնասկարող սուբյեկտների վնասները հատուցել։ Այնուամենայնիվ մեր կառավարության դիրքորոշումը այն է, որ թիրախային օգնություն պետք է լինի, պետք է աշխատել այդ թիրախային ուղղությունները կոնկրետացնելու եւ կոնկրետ հասարակական աջակցություն ցուցաբերելու համար։ Շնորհակալություն։ Հարցի քննարկումն ավարտվեց, հարգելի գործընկերներ, այժմ քվեարկություն։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Շնորհակալություն, ես ուզում եմ արձագանքեմ նախարարին, պարոն նախարար, վերջին արտակարգ դրությունը որ հայտարարվել էր մարտի 1-ի ժամանակ, վառված, ջարդված, թալանված խանութները փոխհատուցում են ստացել կառավարությունից, բայց ֆինանս չէին։ Կառավարության որոշումով ստացան այդ փոխհատուցումը, փող ստացան իրանց վնասների դիմաց։ Այսինքն նախադեպ ունենք, վատ նախադեպ է, հիմա կարող ենք այդ նույն նախադեպը ավելի լավ կիրառել, էլի ավելի լավ դուժասների համար։ Շնորհակալ եմ։ Քվեարկություն, վարման կարգի վերաբերյալ Գևոր Գորգիսյան։ Շնորհակալություն։ Հարգել գործընկերներ, կայքում դրած տարբերակը կարծես թե մի քիչ տարբերվում է նրանից, ինչ պարոն նախարարը ներկայացվում էր։ Այդ թվում եւ ակնհայտ հղին գրված չի, եւ հոդվացի վերնագիրը 124-ի 1 նոր կորոնավիրուսային վարակով վարակելն է, բայց կարծես թե հանձնաժողովում այլ անվանում էր պայմանավորվել դնել։ Հիմա սա վերջնական տարբերակն է, ինչ ունենք կայքում, հա՞։ Տեխնիկա։ Վարման կարգի վերաբերյալ Վլադիմիր, հասկացանք, վարման կարգի վերաբերյալ Վլադիմիր Պարոն Գորգիսյան, զարմանալի չի, հանձնաժողովի նիստը հասկանալի պայմաններով ընդամենը 10 րոպե առաջ էր այս նիստից ավարտվել, եւ մենք, այո, լրամշակված տարբերակն է ձեր առջև, եւ արդեն նշեցի եւ ելույթումս եւ նախարարը ընդգծեց, որ ակնհայտ բառը տեխնիկական բրիպումը եւ տեխնիկապես միասնական մոտեցում պետք է օգտագործենք եւ միասնական եզրութաբանություն, սա պետք է շտկել, տեխնիկական է։ Իսկ նոր կորոնավիրուսի եզրույթը հանձնաժողովում քննարկված առաջարկի հիման վրա լրամշակված նախագծի տեքստն է։ Այսինքն մենք քվեարկում ենք ակնհայտ հղի տարբերակով եւ այդ նոր կորոնավիրուսի վերաբերյալ հիշատակմամբ։ Լրություն դահլիճում, հարգելի գործընկերներ, քվեարկություն։ Կողմ 117 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Հարգելի քարտուղարություն, խնդրում եմ աշխատանքները կազմակերպել այնպես, որ ես հնարավորինս արագ ստորագրեմ օրենքը եւ ուղարկեմ Հանրապետության նախագահին։ Օրակարգը սպառված է նիստն ավարտված, շնորհակալություն։ Коронавирус, корона, уходи с нашего района.